Նոյեմբերի 14-ին ժամը 11:15-ին արտակարգ իրավիճակներն ահազանգ էր ստացել, որ Լոռու մարզի Վանաձոր քաղաքի թիվ 6 հիմնական դպրոցի հետնամասում Լոռի ջրմուխ կոյուղի ընկերության կողմից հողաշինարարական աշխատանքներ իրականացնելիս, այն է խմելու ջրի խողովակաշար տեղադրելիս, հայտնաբերվել է արկի նմանվող առարկա։ Ընկերության աշխատակիցներն այդ մասին հայտնել են համապատասխան մարմիններին, դեպքի վայրը մեկնել օպերատիվ խումբ։ Տեղում ավելի ուշ պարզ է դարձել, որ հայտնաբերվածը հրետանային ական է, այն իրավապահ մարմինների կողմից տեղափոխվել է վնասազերծման։ Նաենե Մաթևոսյան, Արայիկ Նազարյան, Միք հեռուստաընկերություն։